Պարոն Մկրտչյան, ապօրինի գույքի բռնագանձումը շատ մեծ դիմախոսության է արժանանում քաղաքական դաշտում։ Մենք տեսնում ենք, թե ինչ վիճակ է խորհրդարանում, նույնիսկ մանրահասնում է հայհոյանքներին, քաշքշուկին եւ այլն։ Կուզեի ձեր դիտարկումները լսել, ինչու է ընդդիմությունը այսպես ծանր արձագանքում այս process-ին, եթե իրենք, ինչպես այսօր Սեյրան Օհանյանը ձեռք բերեց, օրինական ճանապարհով են ամեն ինչ ձեռք բերում։ Թե առնվազն ինչի է այս ողջ վայնասունը բարձրանում, որովհետև դժվար թե Լևոն Քոչարյանը իր պապուց ժառանգություն ստացած լիներ այդ հարյուրավոր միլիոնավոր դոլարները։ Դժվար թե Լևոն Քոչարյանը 22 տարեկանում վունդերկինդ լիներ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում դոլարային միլիոնատեր դառնար։ Սեյրան Օհանյանի մասով նույնը երևի թե, հա, եւ նախկին իշխանությունների այդ օդիոզ կերպարների մասով եւս նույնը։ Իհարկե, ցավոք սրտի ուշ հասավ արդարությունն ու արդարադատությունը, ուշ է հասնում այս մարդկանց տներին կամ տան մատույցներին, բայց ժողովրդական լավ խոսք կա, ավելի լավ է ուշ, քան երբեք, կամ ուշ լինին, ուշ լինի։ Այդ իրավիճակի հետ գործ ունենք։ Քաղաքացիական պայմանագիրը որդեգրել է ինստիտուցիոնալ գործիքակազմի կիրառմամբ, առանձին դեպքերում ինստիտուտների նոր կայացման արդյունքում ապօրինի գույքը ետ բերել, ինչը այդքան էլ իմ սրտով չի, ես ավելի բիրտ եւ կոպիտ միջոցների գործադրման կողմնակից եմ, որովհետեւ այս ուժերն այլ լեզու չեն հասկանում, այս ուժերը օգտվելով առիթից, օգտվելով այս թավշյա մթնոլորտից, օգտվելով պողպատյա մուրճի չկիրառումից, սկսում են երես առնել ժողովրդական լեզվով ասած ու Հայաստանի Հանրապետության անկախության հիմքերի տակ ականներ դնել։ Այստեղ կարծում եմ թացը չորի հետ խառնվում է ու այս դիրքորոշումը առհասարակ այս լեկտի պահվածքը խորհրդարանում դրա մասին է խոսում։ Ոչ մի արտառուցման տեղի չի ունենում, ինչի դուք ուրիշ բան եք սպասում։ Մարդը օդից երկնքից իջել է 3 խնձոր, ամեն մեկը մի քանի տասնյակ միլիոն դոլար կամ 100 միլիոն դոլար, հիմա այդ խնձորներն ուզում են ձեռից տանեն։ Բա պիտի վայնասուն բարձանա, բա պիտի ջղաձգվի, պատեպատ տա, հայհոյի, տեղը չգտնի, կորած պապուտ հասիբը պահի, ու այդպես շարունակ։ Իդեպ սա միայն իրենց գույքի մասով է այս անհանգստությունները եւ ընդհանրապես այս մթնոլորտը, որ կա խորհրդարանում, տարբեր լոկալ տեղերում, թե որոշակի ուղղորդվածություն կա նաեւ մինչեւ 26 թիվը ամեն ինչ անել, որ մենք ոչ մի որակյալ քննարկում չտեսնենք, ոչ մի լավ բան ինչ որ արվում է, չներկայացվի լավ լույսի ներքո։ Կիրիենկոյի նշանակումը եւ նշանակումից հետո այս հիբրիդային գրողների մեկնարկն ու շարունակականությունը դրա մասին է խոսում։ Ես այս փուլից եմ ուզում ասել 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների նախընտրական այդ թոհու բոհն ու մեկնարկը տրված է։ Քանի մոտենանք 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրություններին հարվածները ընդհանրացնելու են գոտկատեղից ներքև եւ սա էլ պետքա ժողովուրդը նորմալ վերաբերվի։ Ես ուզում եմ ողջունել քաղաքացիական պայմանագրի վերջին շրջանի դիրքորոշումը, որ հանրության մեջ մի էլի շատ տարածված եւ իրավիճակը բնորոշող ասացված կա, կակոյ պրիվետ, էլբեթար ատվետի։ Վերջո պետքա այս ուժերին իրենց տեղը ցույց տալ իրենց հասկանալի լեզվով։ Կգան քաղաքակիրթ դաշտ, կստանան քաղաքակիրթ պատասխան։ Չեն կա քաղաքակիրթ դաշտ եւ խուլիգանական վարք կդրսևորեն։ Առնվազն այդ խուլիգանական վարքը սաստող հակազդեցության կարժանանան։ Ուզում եմ հորդորել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը այս ոգով շարունակել, զուգահեռ իրականության մեջ սեփական թիմը մաքրել, զուգահեռ իրականության մեջ կադրային այդ ջարդն իրականացնել քաղաքացիական պայմանագրում։ Դրա համար ես ժամկետներ եմ նշում։ Հոկտեմբեր, նոյեմբեր, սեպտեմբերից սկսած անգամ կարող այս process-ը մեկնարկել։ Ինչու եմ ես ժամկետները այստեղ նշում, շատ բարձ պատճառով։ Որովհետև ընտրություններից կես տարի առաջ ուղղակի չի կարող իմպիչմենտ հայտարարվել վարչապետին եւ խորհրդարանը չի կարող ծրվել։ Այդ ներկուսակցական սաբոտաժը, որ հավանական է իշխանության եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի դեմ գնա, ուղղակի չի կարող գնալ, որովհետև օրենքով սահմանափակվելու են այս շրջանակները։ Մեկնարկը կարող ենք համարել տրված, շաբաթ խոշոր ասված համայնքում փոփոխություններ են տեղի ունենում։ Գործող քաղաքապետը կամովին հրաժարականի դիմումա ներկայացնում, իրավապահ համակարգը բավականին ակտիվ է վաղաշաբաթում,
հույս ունենանք, որ ակտիվությունը չի սահմանափակվի եւ ել ավելի կխորանա, որովհետեւ որքան խորանան, հավաստիացնում եմ, որ շատ բան ջրի երես դուրս կգա ու այս ճանապարհը պետք է ընտրել։ Մնացածի հետ կարծում եմ արդեն իսկ գրված օրենքները ապօրինի գույքի մասով, հակակոռուպցիոն դատարանի գործարկման մասով, մնացածը իրավապահ համակարգը կարծում եմ դանդաղ քայլերով իհարկե, բայց գնահատականը կտա։ Մեկ այլ process է հետաքրքիր տեղի ունենում Արցախահայության այդ թևի մոտ, որոնք որ դեմ են մեր գործող իշխանություններին, հրապարակվում է մի փաստաթուղթ։ Ներողություն, իսկ նրանք ճշտող հարց էլի դեմ են մեր իշխանություններին։ Ներողություն էլի, Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայրենակիցներն էլ են դեմ մեր իշխանություններին։ Միացյալ Նահանգներում ապրողներն էլ են դեմ մեր իշխանություններին։ Մոզամբիկի քաղաքացիներն էլ գուցե դեմ լինեն մեր իշխանություններին։ Հայաստանի իշխանություններին, Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության իշխանություններին դեմ կարող են լինել բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող եւ ընտրական process-ներին մասնակցող քաղաքացիները, սա թող ֆիքսեն։ Ես նկատի ունեի, որ ոչ բոլոր Արցախահայերը մի խոսքով հրապարակվել է մի փաստաթուղթ, որով չեղարկվում է ավելի վաղ արված հրամանագիրը Սամվել Շարամանյանի կողմից 2023 թվականին դեռևս։ Իհարկե այնտեղ ամսաթվով նշվում է, որ Երևան գալուց հետո է անմիջապես ներողություն, Հայաստանի Հանրապետությունը կարող է ծիծեռնակ մանկապարտեզնա, մենք խաբար չենք։ Ծիծեռնակ մանկապարտեզում ենք։ Գուցե այդ մարդկանց պատկերացումները Հայաստանի Հանրապետության անունը կամ Ռադուգա մանկապարտեզն է, էսի խաբար չենք, էլ ի՞նչ է նշանակում։ Ստորագրել էի, հիմա հակառակն եմ ստորագրում։ Ինչ է նշանակում, իմ հարցն էլ է։ Մի ստորագրի։ Ոնց որ Լեռնային Ղարաբաղի 100,000-ավոր քաղաքացիների անտուն դարձրիր։ Վերադարձի ծրագիր ներկայացրա։ Առաջարկի ճանապարհներ դեպի Լեռնային Ղարաբաղ վերադառնալու։ Թե ստորագրել եմ, այսօր չեմ ստորագրում, կամ ստորագրած այսօր չեղարկում եմ, դե գիտեք, հերիք է, էլի մսում մանկապարտեզում մենք մերը հետ ենք բերելու եւ այլն Ինչ ենք հետ բերելու։ Մենք մերը հետ ենք բերելու, հրապարակման վերջում այդպես էր նշվում։ Ինչ են հետ բերելու, ինչ նկատի ունի։ Արցախի մասին է խոսքը։ Հա, Արցախը հետ են բերելու։ Փաստաբանի հրապարակման մասին ինչ նպատակ ունի, պարոն Գրչյան։ Ումով։ Հիմա կարող եմ ես որպես Հայաստանի Հանրապետությունում ապրող, իսկ իրենց պատկերացմամբ Մսուր մանկապարտեզում ապրող քաղաքացիս օրինակ հարց ուղղել իրենց ումով, ում երեխաների հաշվին, ում հաշվին, ոնց։ Հո մենակ խոսալով չի։ Գիտեք, այնքան հեշտ է, հիմա ես էլ եմ ասում։ Շուշին եմ հետ բերելու, Հադրութն եմ հետ բերելու, Ստեփանակերտն եմ հետ բերելու, Ջաբրայելն եմ հետ բերելու, նորից դնեմ անունը ջրական, Աղդամն եմ հետ բերելու, անունը փոխեմ դնեմ Ակնա, Հորադիսն եմ հետ բերելու, էլի Թալանեմ, էլի անունը դնեմ, չգիտեմ ինչ։ Այնքան հեշտ է այդպիսի հայտարարություններ անել։ Ինչ նպատակ ունի ձեր կարծիքով, սա հիմա հրապարակել ընտրություններից 1 տարի առաջ։ Ընտրությունների հետ բացարձակ մի կապ է արցախցիների։ Շահրամանյանին նկատի ունեմ, որ Շահրամանյանին էլ առավել եւս մի կապ է ընտրությունների հետ։ Շահրամանյանն ով է, որ ընտրությունների հետ կապվի կամ չկապվի։ Շահրամանյանը թող գնա իր ճակատին դաջված եւ լախը մաքրի։ Ինչ ընտրություններ։ Ինչի եմ ասում ընտրություններին մի կապ է, շատ բարձ պատճառով ժողովուրդ ջան, որտեղ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների ընդամենը շատ չնչին տոկոսն է, որ ընդունել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, հետևաբար նրանք իրավունք չունեն ընտրական process-ներին մասնակցելու։ Ինչ է կապում ընտրությունների հետ կամ Լեռնային Ղարաբաղի հարցը ինչ կապ ունի Հայաստանի Հանրապետության։ Կապում են իմաստով, որ այդ մարդիկ էլ շփումներ ունեն, օրինակ Վանեցյանի հետ, Քոչարյանի հետ եւ այլն, ու սա որոշակի տրամադրություններ ստեղծելու համար է արվում գուցե։ Ինչ տրամադրություն։ Եթե նրանք ընտրություններին ընտրական process-ների վրա ազդեցություն, շոշափելի ազդեցություն ունենալ ուղղակի չեն կարող։ Ընդամենը քարոշչական, տեղեկատվական ֆոն են ապահովում, որ իրենք կան, չեն մեռել դեռ, կան։ Մեր շուրջ ապրում են, այս օդը շնչում են։ Այդպես Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի ու եղբայրների անունից էլ առանց նրանց հարցնելու խոսում են։ Ընդամենը սա են ապահովում։
ոչ մի արտարուսման։ Իսկ Հայաստանի իշխանություններին վատ դրության մեջ չեն դնում այն իմաստով, որ մենք խաղաղության պայմանագրի շուրջ ենք բանակցում, կետերը համաձայնեցված են եւ այլն, ու Հայաստանի ներսում մեկ այլ պետության իրենք այդպես են նշում ղեկավար, այսպեսի փաստաթուղթ է։ Սա թող Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս հարցին պատասխանեն, Հայաստանի Հանրապետությունում գործող ինստիտուտները այս հարցին պատասխանեն, մասնավորապես ազգային անվտանգության ծառայությունը այս հարցին պատասխանի եւ իրավապահ համակարգը։ Հայաստանի Հանրապետությունում ես մի բան կարող եմ հստակ ֆիքսել ու ասել, որ պետության մեջ պետություն լինել ուղղակի չի կարող։ Գլուխները որ պատից որ պատն ուզում են տան, Հայաստանի Հանրապետության ներսում պետության մեջ պետություն լինել չի կարող։ Սրա մասին խոսում է հայտնի նաև Սամվել Եվլախսկին։ Ինքն է, չէ՞ ասում, որ պետության մեջ պետություն իրականում չի կարող լինել։ Բայց իրենք ինչ են անում այս ամեն ինչը։ Իրենք հարցրեք, իրենք գիտեն ինչ են անում առհասարակ։ Ինչ են արել, նախագահ են ընտրել կամ ուզում են ընտրել։ Ուզում են ընտրել։ Կարող է պարզվի Ստեփանակերտի քաղաքապետ էլ ընտրեն, որ Ստեփանակերտի, չգիտեմ, մաքրության հարցը լուծեն։ Քաղաքի բնականոն կյանքի հարցը լուծեն։ Կարող է այդպիսի մի ցնդաբանություն էլ պարզվի, որ նրանք որոշել են անել։ Ինչի մասին է խոսքը, էլի ժողովուրդ։ Ես անկեղծ չեմ հասկանում նրանց։ Դուք եթե հասկանում եք, բացատրեք, ես էլ հասկանամ։ Եթե մեր հայրենակիցները հասկանում են, բացատրեք։ Ես չեմ հասկանում։ Ես չեմ կարող հասկանալ մի մարդու, որը որ գնաց մերժեց Աղդամի ճանապարհի բացումը, մերժեց ադրբեջանցիների հետ երկխոսությունը, մերժեց Սոֆիայի բանակցությունները, մերժեց այս ողջ շրջանում մերժեց, մի գիշերվա մեջ գնաց Եվլախ հավերժ ճակատին դաջեց եկել Երևանում խոսում է ինչ-որ որոշման չեղարկումից։ Դուք հասկանում եք սա ինչ է, սա ցնդաբանություն է ուղղակի։ Ինչի մասին է խոսքը։ Սամվել Շահրամանյանը որոշումը չեղյալ է համար, հետո Քանի տարի հետո, լավ։ Ինչքան ժամանակ է անցել։ Ասում են անմիջապես է ստորագրել, բայց անմիջապես ստորագրել է, Ալիևի ներկայացուցիչների առաջ կզել է, Լեռնային Ղարաբաղը դադարգել է, եկել է այստեղ ու տես որոշումը չեղյալ է համարում։ Դրանք թողա մի հատ ճակատը պաչենք, էլի Իրանից ուժեղ տղա կա այս երկրում։ Ուտե ոնց ստացվեց, որ ինքը կարողացավ գալ, մյուսները ոչ։ Էդ էլ ուղեք իրեն ուղեք։ Հայաստանի Հանրապետությունում մի հատ հիմնարկ կա, Կոպերկինի հիմնարկ կա, կոչվում, անունը Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն։ Դրանց ուղեք։ Էդ ոնց ստացվեց, որ խաղաղապահների քթի տակից Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահներին վերցրին ու տարան Ալիևի իրավապահները։ Այդ ոնց ստացվեց։ Բա ուղեք իրենց այդ հարցերը։ Այդ հարցերին թող պատասխանեն։ Այդ ոնց ստացվեց, որ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները անտուն դառան։ Այդ ոնց ստացվեց։ Ու էլի շատ հարցեր, Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները այլ հարցեր են իրենց ուղում։ Այդ կոռուպցիան, այդ թալանը, համակարգային ու տարածված թալանը, այդ ոնց եղավ Լեռնային Ղարաբաղում։ Բա ինչի տենց եղավ։ Պարոն Մկրտչյան, քիչ են իրենք, բայց ամեն դեպքում փորձեն նախկին իշխանությունները օգտագործել իրենց։ Նախկին իշխանությունները իրենց օգտագործում էին դեռևս այն ժամանակ, երբ որ նրանք Լեռնային Ղարաբաղում բնականon կյանքով ապրում էին։ Երբ որ կար նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որից հիմա բոլորը կարճում են, չգիտես ինչու, որի մասին բոլորը հիմա, չգիտես, մեծ հպարտությամբ նշում ու խոսում են։ Այն ժամանակ դա բան էր, կապիտուլյացիոն փաստաթուղթ էր իրենց համար, հիմա դառել է բան, փրկողակ։ Հիմա դառել է, չգիտեմ, սրբության սրբոց, որովհետև Պուտինն է գրե անձամպետի։ Դրա համար երևի թե։ Նախկինները նրանց այն ժամանակ էլ էին օգտագործում։ Իշխանություն փոխեցին ինչի համար։ Ինչի համար, երբ որ այստեղից ասում ենք Արայիկ Հարությունյանը պիտի չգնա։ Արայիկ Հարությունյանը կլինի Լեռնային Ղարաբաղի վերջին նախագահը։ Չի կարելի այս ճանապարհով գնալ։ Ինչ էին անում, ասում էին, Արայիկ Հարությունյանը գնաց, հեսա հերթը Նիկոլ Փաշինյանինն է։ Ինչի համար, որովհետև գիտեին, որ այդ մարդիկ պիտի գան վերջի վերջո, այնտեղ պիտի տեղի ունենա էթնիկ զտումներ, Ադրբեջանը չի հանդուրժելու դա, ռուսներն էլ վաղուց մատաղ են արել այդ ժողովրդին, պատկերավոր ասած։ Այդ մարդիկ պիտի գան Երևան ու Երևանի ազատության հրապարակում, հանրապետության հրապարակում միտինգի մատերիալ դառնան օրվա իշխանությունների դեմ։ Իհարկե օգտագործում են։ Ու ամենակեղտոտ գործիքակազմն է այստեղ գործադրվում։ Մարդկանց սոցիալական խնդիրներն են դրոշակ դարձնում, մարդկանց ворթիների կորուստն են դրոշակ դարձնում, մարդկանց արյունն են թափած դրոշակ դարձնում։ Ամենազզվելի գործիքակազմն են գործի դնում ու փորձում են արդյունքներ գրանցել, քաղաքական կապիտալի վերածել դա, էլեկտորատի վերածել։ Այն ինչ հակառակ էֆեկտն է տալիս է։
Այնինչ Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները լավ գիտեն ինչ է իրանց շուրջ տեղի ունենում։ Ես ուզում եմ սարձանագրել, որ այնպես չի, որ միատար է Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները միատար են եւ այնտեղ կա հստակ ընդգծված, կարծրացած կարծիք։ Ոչ, այն խեղճ ու կրակ մասան են, խեղճ ու կրակ հանրությունը, որ այնտեղ ապրել է, կեղեքվել է նույն ձև։ Այդ կորուստները կրել է, վերջի վերջո այդ իշխանությունների երեսից անտուն է դարձել ու եկել Հայաստանի Հանրապետություն ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ու Հայաստանի Հանրապետությունը մեծ հաշվով գրկաբաց նրանց ընդունել է, նրանք սա շատ լավ հասկանում են։ Ու այստեղ էլ պետք է շատ զգուշ լինել արտահայտություններում, որպեսզի այդ մարդկանց չվիրավորեն։ Ես դրա համար առանձնացնում եմ, ինձ համար կա ռազմաքաղաքական Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական ախր էլիտա էլ չեն, որ էլիտա ասեմ, էլիտա չեն, չգիտեմ, խմբավորում, ավազակախումբ, ոնց կուզեք անունը դրեք, պետականակործան խմբակ, ինքնալուծարվող խմբակ, անունն ինչ ուզում եք դրեք, կա մի հատ այսպիսի խմբակ եւ կա Լեռնային Ղարաբաղի խեղճ ու կրակ բնակչություն, որոնք իրոք անկեղծ եմ ասում, իրենք ունեն խնդիրներ, իրենց խնդիրները պետք է հասցեագրվի, իրենց խնդիրները պետք է բարձրաձայնվի։ Բայց դրա բարձրաձայնողը ոչ Շահրամանյանն է, ոչ Վիտալի Բալասանյանն է, ոչ, չգիտեմ, մի հատ տիկին կա այնտեղ падգամավոր նախքին։ Մետաքսը։ Երևի, ոչ դա է, ոչ էլ այն մյուսն է։ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցները ճիշտ կանեն, ինչ որ մի հատ ձևաչափ գտնեն եւ այդ ձևաչափով ընտրեն ներկայացուցիչ իրենց անունից խոսող, որը եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ կոմունիկացիան կապահովի եւ արտաքին աշխարհի հետ կոմունիկացիան կապահովի եւ կխոսի իրենց իրավունքներից եւ վերադարձի իրավունքից եւ կխոսի այնտեղ մշակութային ժառանգության պահպանման խնդրից ու այսպես շարունակ, որպեսզի խնդիրները առարկայական լուծումներ ստանան, ոչ թե մի խումբ բաշի բոզուկների ձեռքում այդ խնդիրները դառնան քաղաքական կապիտալի կամ քաղաքական թաշկինակ։ Ամեն մեկը մյուսինն է։ Ես եմ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։